Գիշի հմայքի գերեզմանության այս կադրերն ընդամենը 2 ամիս առաջ են արել։ Թփուտներով ու մացառուտներով ծածկած որոշ շերմաքարեր գրեթե չէին երևում։ Գերեզմանոցը շտապմաքրման ու բարեկարգման կարիք ուներ։ Ժամանակավոր զբաղվածության ապահովման ծրագրի շրջանակներում վարձատրվող հասարակական աշխատանքների կազմակերպման գործընթացը տվեց դրա լուծումը։ Այս կադրերն արդեն 3 ամսից են։ Գերեզմանոցում կատարված բարեկարգման աշխատանքներից հետո տարբերությունը զգալի է։ Մեր համայնքը ներկայացրել է 2 ծրագիր. Առաջինը մեր գերեզմանոցի բարեկարգման աշխատանքները, երկրորդը Ուլումբա կոչու աղբյուրի բարեկարգման աշխատանքը։ Ստեղ աշխատել են հիմնականում գործազուրկ մարդիկ, 7 հոգի, 5 օրում աշխատել են, ազատել են ավելոտ թփուտներից, մաքրվել է, հիմա մենակ որնայի մեզ խուշաքարն է երևում, նորմալ տեսքում դի։ Պետությունը պատրաստակամություն է հայտնում ֆինանսավորել համայնքներում կատարվող հասարակական աշխատանքները, որոնք իրականացվեն գործազուրկների միջոցով։ Ծրագրի շրջանակներում Գիշեի համայնքում կատարված աշխատանքներից 2-րդը Ղուլումբաղի աղբյուրի և ջրուղիների բարեկարգումն էր։ Այս կադրերը նույնպես 2 ամսվա վաղեմության են։ Նախորդ դարի 60-ականներին կառուցված աղբյուրը, որը գյուղում ժամանակին կենսական նշանակություն ուներ, գրեթե ավերված էր։ Նախկինում աղբյուրը լայ ցամաքված էր, ջրուղին են խցանված։ Ծրագրի շրջանակներում աշխատել են համայնքում հաշվառված 7 գործազուրկ։ Եթե գերեզմանոցի դեղ անհրաժեշտ ապրանքների ձեռքբերման անհրաժեշտություն չկար, ապա այս ծրագրի շրջանակներում բացի աշխատողներին վարձատրությունից նախատեսում էր նաև ապրանքների, համապատասխան ապրանքների ձեռքբերման վարձատրություն։ Ղուլումբաղի աղբյուրը կատարված աշխատանքներից հետո կրկին սկսեց աշխույժ կարկաչել։ Բարեկարգման արժեքը 621.280 դրամ էր, որից 392.460 դրամը կատարված աշխատանքների դիմաց փոխհատուցման չափն է, իսկ 228.820 դրամի չափով ձեռք է բերվել անհրաժեշտ շինանյութը։ Կատարված աշխատանքները, այո, գոհացնող են, ինչպես տեսնում եք, արդեն համեմատաբար բարեկարգ վիճակում է, աղբյուրը նորմալ գալիս է։ Ժամանակավոր զբաղվածության ապահովման ծրագրի շրջանակներում վարձատրվող հասարակական աշխատանքների կազմակերպման գործընթացը Գիշեի համայնքում ավարտված է։ Իրականացվում են կատարողական ակտի կազմման աշխատանքները, որից հետո արդեն կտրվի փոխհատուցում։ Որից կտրվի և աշխատավարձի փոխհատուցում, և ձեռքբերված ապրանքների դիմաց փոխհատուցում։ Նշեմ, որ 1 օրվա համար աշխատողներին, գործազուրկներին տրվում է 1 օրվա համար 6330 դրամ ներառյալ եկամտային հարկը, այսինքն եկամտային հարկը դուրս գալուց հետո մաքուր 5000 դրամ 1 օրվա համար գործազուրկներ կվարձատրվեն։ Ինչպես նաև դա նաև իրենց համար որպես աշխատանքային ստաժ համարվելու։ Ծրագրից օգտվող համայնքներից է նաև Ազոխը։ Այստեղ աշխատանքները գյուղի հուշամալիրի տարածքի բարեկարգման շրջանակներում են։ Գյուղից մասնակցում են 4 գործազուրկ, նախատեսել են գործնավարտին հասցնել 33 օրվա ընթացքում։ Շատ հաջող ծրագիր է, շատ ընդունելի, ողջունելի ծրագիր է։ Այս աշխատանքները երևում են, կատարված աշխատանքները երևում են։ Այս աշխատանքների համար իհարկե մենք ահագին միջոցներ պիտի ներդնեինք, առանց այն էլ հուշարձանի տարածքը տեսնում ենք, մեզ համար մեծ ծախսեր, բանջող աշխատանքներ է կատարվում։ Սա կողքից այս ծրագիրը բավականին օգնում էր այս հուշահամալիրի կառուցմանը, մեծ օգնություն է։ Բարեկարգման աշխատանքներում ներառված են հուշամալիրի և հարող տարածքի մաքրումը թփուտներից, ավելորդ ծառերից, մոլախոտերից ու թափոններից։ Բացի այդ, հուշամալիրի հողի շերտի հարթեցման ու ցանկապատի վերանորոգման աշխատանքներ են կատարում։ Մոտ 5-6 օր այդ մաքրման աշխատանքներն կատարալ, թփուտներն ա, ծառերն ա, այդ աշխատանքները կատարալը ու շատ գեղեցիկ է, ես տարածքը լրիվ մաքրվել ա, հա։ Հետո հուշամալիրը պատերի աշխատանքներն ա, հիմնական պատերն է քշարել, հետո ծեփման այդ բանի սվաղի աշխատանքներն ա կատարում հիմա։ Այդ աշխատողները բոլորն էլ համեստ ընտանիքի երեխաներ են, բոլորն էլ հավանություն տամ մեծ ծրագրին։ Գյուղում ծրագրի իրականացման իր հնարավորությունների չափով օժանդակել է նաև համայնքապետարանը, հիմնականում շինանյութի տեսքով։ Աշխատանքներին խոչընդոտող հանգամանքներ չկա, իսկ կատարածի մասով այստեղ վստահ են, այն մնայուն գործ է։ Այս աշխատանքը գնահատվելու է հետագայում մեծ հերունների կողմից, հասարակության կողմից, հերունների կողմից ընդհանրապես, ու ներկա սերունդը, ներկա դարաշրջանում համապատասխան աշխատանքներին մասնակցում են, ճիշտ է, կատարում են, բայց ուղղություն տվողներ է պետք,
Դաստիարակական աշխատանքներ պիտի կատարեն երիտասարդների հետ, որպեսզի հետագայում իրենք էլ կարողանան շարունակին։ Գյուղական բնակավայրերում զբաղվածության խնդիրը մեղմելու նպատակով կառավարության կողմից ընթացիկ տարվա որոշումը վարձատրվող հասարակական աշխատանքների վերաբերյալ արձագանք ստացավ։ Ծրագրի մեկնարկի մասին հայտարարելուց հետո աշխատանքի սոցիալական հարցերի և վերաբնակեցման նախարարությունում բազմաթիվ հայտեր են ստացել։ Երեք ամսվա ընթացքում աշխատանքները ծավալվել են հանրապետության 3 շրջաններում։ 8 համայնքից թվով 9 ծրագիր ընթացքի մեջ են։ Քանիսն են ավարտած։ Ավարտած են կամ ավարտվան փուլում են, այդ 9 ծրագրերից 4-ը մնացածը ընթացքի մեջ են։ Ավարտածներին հետ կապված սպասում ենք կատարողական ակտերին, որից հետո կիրականացի ֆինանսավորում, իսկ ընթացքի մեջ գտնվող ծրագրերը սպասենք ավարտին։ Գենադի Երեմյան, Հայկ Բաբայան, օր